Nedgastel Bey, Andalusyalı. Helsinki'nin Khalakasyakan Asambleya Banazoyi Grasinyaki Kovs Verçin 10 tarihleri ընթացքում նախաձեռնած տարբեր դատական գործերի վերլուծությունը եւ այս հրապարակումը եւ այս վերլուծությունը դա մի հետաքրքիր գաղափար է, որովհետեւ մենք գիտենք բավական տարբեր հարցերով մշտապես ակտիվ ենք եղել դատական գործերի նախաձեռնության առումով, բայց երբ որ կազմակերպության այդպես զարգացման ընթացքում անհրաժեշտություն առաջանում իմի բերել թե ինչ է արվել, ապա միտքը հասա, որպեսզի մեր ամբողջ այդ արխիվը ոչ թե մնա որպես արխիվ, այլ փորձենք գնահատենք, թե ինչքանու են դրանք ակտուալ։ Դիմեցինք Counterpart հիմնադրամին և իրանք փաստորեն մեզ աջակցեցին, որի համար մենք շատ շնորհակալ ենք։ Նաև մեր ուսումնասիրության համար մենք ներգրավեցինք, խնդրեցինք մեր գործընկերներին, պարոն Արտակ Զեյնալյան և Արա Ղազարյան, որպեսզի հենց օբյեկտիվ, հա, անաչար աչքով այդ ամեն ինչը գնահատվի։ Միաժամանակ իհարկե կարևորում ենք հետևյալը, որ իրավապաշտպան կազմակերպության կողմից, որ մարդու իրավունքների պաշտպանության ուղղությամբ, որպես կարևոր ձևերից մեկը դա քաղաքացիներին դիմաց քաղաքացիների իրավական խորհրդատությունն է տրամադրում, այդ իրավական խորհրդատությունը ոչ միայն սահմանափակվի զուտ օրենքների մեկնաբանությամբ և օգնելով, որ ասենք ինչ-որ դիմումներ գրվի, այլ նաև որոշակի օրինակ ստեղծվի, հա, որոշ գործեր մենք ինքներս մեր ռեսուրսներով ենք իրականացրել, այսինքն անմիջապես մենք ենք նախաձեռնել և այդ գործերի մի մասը վերաբերում է երբ պետական կամ տեղական ինքնակառավարման մարմինների գործողությունը կամ անգործությունն են գողոպակվել։ Որոշ դեպքերի գործեր կան, որոնք հենց քաղաքացիների իրավունքներն են առնչվում, երբ դեպքում մենք ներեն գրավել փաստաբանների։ Ողջունում եմ բոլորի և շնորհակալություն հայտնում Հելսինկիյան Քաղաքացիական Կազմակերպությունից Վանաձորի նմանատիպ միջոցառում կազմակերպելու։ Մենք շատ հպարտորեն ենք աջակցել ծրագրին գործունեությանը ԱՄՆ ՄԶԳ-ի ֆինանսավորման։ Հաճախ չենք ֆինանսավորում կամ աջակցում հետազոտական աշխատանքներ, որոնց արդյունքը լինում են գրքեր, որոնց արդյունքները լինում են գրավոր հավաքածուներ, որոնք ինչ-որ գրադարանում կամ ինչ-որ տեղ մնում և փոշի են հավաքում։ Դա մեզ մոտ ընդունված չի։ Պատճառներից մեկը, որ մենք համաձայնել ենք և շատ հպարտությամբ և սիրով ենք աջակցել նմանատիպ գործունեությունը, նաև որ ճանաչում ենք կազմակերպչան, ճանաչում ենք Արտյունին, ճանաչում ենք Հելսինկիյան կազմակերպչան Վանաձորի և գիտենք, որ նմանատիպ հետազոտությունը չի մնում որպես հետազոտություն և վերլուծություն, այլ դառնում է քարտեզ հետագա ակտիվիզմի և հետագա իրավական գործունեությանը։ Շնորհակալություն եմ հայտնում նորից և ողջունում եմ բոլորիս։ Շնորհակալություն, ես ուղղակի մի քանի խոսքով ընդհանրապես այս գրքում ներկայացված, ինչպես ասեմ, սա պարբերաբար լինելու, որովհետև մենք այս պահին ունենք մոտ 25 դատական գործեր, որոնք ավարտված չեն և կարծում եմ իհարկե որոշակի փուլից հետո մենք կանդրադառնալություն ունենանք նաև երկրորդ հատորի հրապարակին։ Պարզապես, եթե նայենք գործերի ցանկը, այսինքն վերաբերում տարբեր պետական մարմիններին, հատուկ քննչական ծառայությանը կողմից, ասենք թե որոշումների տրամադրման